Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, արգելի գործընկերներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին օրենքում և այլ հարակից օրենքներում փոփոխություններ կատարելու մասին նախագիծը։ Հայաստանի Հանրապետության գերական նպատակներից է առողջապահության ոլորտի մարդկային ներուժի պատրաստման, արդյունավետ պլանավորման և կառավարման միջոցով բժշկական հաստատությունները բարձրագույն և հետբուհական ու միջին մասնագիտական կրթությամբ որակյալ մասնագետներով ապահովելը, բժշկական օգնության և սպասարկման որակը բարձր պահելու նպատակով։ Բուժաշխատողների աշխատանքի առանձնահատկությունները, մարդկանց կյանքի և առողջության նկատմամբ մեծագույն պատասխանատվությունը, հիմք են հանդիսանում մասնագիտական գործնեության ողջ ընթացքում նոր գիտելիքների, հմտությունների ձեռքբերման համար, ինչն անմիջականորեն ազդում է նաև բժշկական օգնության և սպասարկման որակի բարձրացման վրա։ Ուստի կառավարությունը հանձն է առել մասնագիտական անհատական լիցենզիաների համակարգի ներդրման, դրա վերագործարկման, ինչին ուղղված է տվյալ օրենսդրական փաթեթը։ Պետք է հիշեցնեմ, որ 2023 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտավ բժշկական մասնագիտական գործնություն իրականացնելու համար հավաստագրման պարտադիր պահանջը, որը բարեհաջող իրագործվեց, և մենք 2023 թվականի հունվարի 1-ի դրությամբ ունենք արդեն 35,000 մոտ բուժաշխատողներ, ովքեր որ անցան ամբողջ գործընթացով և ստացան հավաստագրեր և հաջողությամբ իրականացնում են իրենց մասնագիտական գործնեությունը։ Կարևորում ենք, որ հաջորդիվ Հայաստանում նաև գործարկվելով լիցենզավորման ուրեմն պահանջը, մենք կունենանք մասնագիտական որակների, հմտությունների, գիտելիքների անընդհատյաթարմացում և բացի դրանից հնարավորություն կունենանք բժշկական սխալների կամ էթիկական նորմերի խախտման պարագայում նաև որոշակի վերահսկողություն ունենալ մասնագիտական գործնություն իրականացնող բուժաշխատողների նկատմամբ։ Պետք է ասեմ, որ քանի որ այս բարեփոխումը իրենից շատ մեծ նախապատրաստական աշխատանքներ է ենթադրում, օրենքի ուժի մեջ մտնելու ժամկետը սահմանվել է ավագ բուժաշխատողների համար մինչև 2027 թվականի հունվարի 1-ը, իսկ կլինիկական օրդինատորների և ռեզիդենտների համար մինչև 2025 թվականի հունվարի 1-ը։ Նշեմ, որ օրենքը նախատեսում է լիցենզիայի, անհատական լիցենզիայի երկու տեսակ, մեկը ժամանակ ակավոր, մյուսը արդեն ամբողջական գործարկված անհատական լիցենզիա, այս տարբերակումը հնարավորություն կտա նաև մեր կլինիկական օրդինատորների և ռեզիդենտներին, իհարկե ուրեմն բուժաշխատողի հսկողության տակ իրականացնել նաև սահմանափակ մասնագիտական գործնություն, այսինքն հմտանալ իր գիտելիքների մեջ, և երբ որ մենք ունենում ենք արդեն ավարտած կլինարդինատոր, պետք է այս անձը պատրաստ լինի ամբողջովին մասնագիտական գործնություն իրականացնելու։ Շնորհակալություն, սիրով կպատասխանեմ հարցերին այսքանը։